Հենց 100 տարի առաջ 1919 թվականի մարտի 12-ին ժամը 12:12-ին Վրաստանի ժողովրդավարական հանրապետության առաջին ընտրված օրենսդիր մարմինը սկսեց աշխատել։ Հիմնադիր ժողովը հաստատեց Վրաստանի անկախության ակտը եւ երկամյա գործունեության ընթացքում ընդունեց ամենակարևոր փաստաթուղթը՝ Վրաստանի օրենսգիրքը։ Ժողովի նախագահ ընտրեցին Կարլո Չխեիձեն, իսկ առաջին նիստը վարեց 60-ամյա սոցիալ-դեմոկրատ Սիլբիստրո Ջիբլաձեն։ Տպավորիչ ողջույնի ժամանակ Ջիբլաձեն այսօրն անվանեց Վրաստանի չափահասության օր։ Երջանիկը այս նոր սերունդը, որը միայն ներկա է եղել ոչնչացմանը, իր մաշկի վրա չի զգացել երկլխանի արծվի սարսափելի ճանկերը, սակայն սա բավական չէ միայն հնի ոչնչացումը, հարկավոր է թակավորի ինքնակալության ավերակների վրա ամրապնդել ժողովրդի ինքնակալությունը։ 100 տարի առաջ Վրաստանը համամասնական կարգով ընտրեց 130 պատգամավոր, դրանցից 5-ը կիներ։ Աննա Սոլովաշվիլին, Էլիզաբետ Նակաշիձե Բոլկվաձեն, Էլեոնորա Տեր Փարսեգովա Մախվիլաձեն և Մինադորա Օջոնիկիձեն։ Շարաշիձեի և Օջոնիկիձեի անվան հուշատախտակն արդեն բացվել է Քութայիսում, նրանց հաճախած 3-րդ դպրոցում, իսկ Թբիլիսիում իրադարձությունների էպիկենտրոն, ինչպես 100 տարի առաջ թագավորությունների նախկին պալատն էր։ Այսօր արդեն աշակերտ երիտասարդական պալատում ներկայացված էր թեմատիկ լուսանկարների ցուցահանդես։ Հոբելյանին նվիրված էսեների մրցույթում հաղթողներին պարգևատրեց խորհրդարանի նախագահը։ Իմ էսեն վերաբերվում էր Վրաստանի անկախության ակտին, որոշեցի մասնակցել, քանի որ իմ կարծիքով 1918-ից 1921 թվականների իրադարձությունները կարևոր դեր են խաղացել Վրաստանի պատմության մեջ։ Այս ամենը տեղի ունեցել այստեղ, հետևաբար այսօր ներկայացված են ցուցահանդես, համերգներ, տարբեր տեսակի միջոցառումներ, թատերական ամբողջ պալատը ներգրավված է այս ամենի մեջ։ Պալատում, որտեղ հայտարարվեց Վրաստանի անկախություն և ընդունվեց առաջին հանրապետության ամենակարևոր փաստաթղթերը, Իրակլի Կոբախիձեն զրուցեց մեկ դար առաջ տեղի ունեցած իրադարձությունների կարևորության մասին։ Հիմնադիր ժողովի յուրաքանչյուր անդամ ընդունում էր այն իդեալները, որոնք ստեղծեցին այսօրվա Վրաստանի հիմքը։ Այժմյան Վրաստանը առաջին հանրապետությունից ժառանգել է շատ նշանավոր հատկություններ և լուրջ մարտահրավերներ, ինչպես այն ժամանակ, հիմա էլ Վրաց ժողովրդավարության կենտրոն է հանդիսանում խորհրդարանը, որի գործունեությունը անկախության վերականգման օրից մինչ օրս նշանակալի է քրտնաջան աշխատանքով և հասարակական ու քաղաքական կյանքում ակտիվ մասնակցությամբ։ Չնայած քաղաքական հակամարտություններին, ինչպես մեկ դար առաջ, այնպես էլ այսօր Վրաստանի քաղաքական ուժերին միավորում է ընդհանուր նպատակ՝ Վրաստանի ազատությունը, անկախությունը, ժողովրդավարական զարգացումն ու արևմտյան երկրների հետ լիարժեք ինտեգրումը։ Ինչպես երկրի անկախության հաջորդող տասնամյակները, այնպես էլ հիմնադիր ժողովի անդամների կյանքը ողբերգական ավարտ ունեցավ։ Խորհրդային ռեժիմը երկրում մնացած 108 անդամից բացարձակ մեծամասնությանը մահապատժի ենթարկեց։ 1921 թվականին Նաձալադևի ակումբում Ստալինի կողմից մեղադրված Սիլբիստրո Ջիբլաձեին ձերբակալում են, ապա ծանր հիվանդության պատճառով ազատ արձակում։ Ավելի ուշ նա բնակարանում մահանում է սրտի անբավարարության պատճառով։ Առաջին խորհրդային պետության անվտանգության ծառայությունը նրադին գաղտնի կերպով տանում և թաղում է Վերայի գերեզմանոցում։ Ժողովուրդ, որը չվախեցավ հյուսիսային սառնաշունչ ձմեռվանից, որը իր մեջ ուժ գտավ պայքարել, այս ժողովուրդը չի մեռնի և չի կորցին ձեռք բերած ազատությունը, կեցցե Վրաստանի ազատ անկախ հանրապետությունը, կեցցե Վրաստանի հիմնադիր ժողովը։ Առաջին Վրաց օրենսդիր մարմնի 100-ամյակին նվիրված հոբելյանական միջոցառումները սկսվեցին հիմնադիր ժողովի անդամների հիշատակի հոգեհանգստով։ Քութայիսի եկեղեցում հոգեհանգստի արարողությունն անցկացրեց կաթողիկոս Պատրիարք Շիոն։ Եկեղեցում էին գտնվում առաջին հիմնադիր ժողովի անդամների ժառանգները։ Այն ժամանակ, երբ Նոե Ժորդանյան ասում էր, որ Վրաստանի գլխին սև ամպեր են իջնում, հենց այս ժամանակ այս մարդիկ հեռացրին սև ամպերը և ստեղծեցին այսպիսի հիշարժան պատմություն։ Ինչպես 100 տարի առաջ հիմնադիր ժողովի անդամների նկարի նման, այսօր էլ պալատի պատմական աստիճաններին պատմական նկար նկարվեցին։